ծարմինը, էս ծարմինը, ծառում փչակ ա փչակում մի բուն, էսով է եկել տիրացել թաքուն։ Ախ, դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երկու հատ ձագ, վաղվես։ Երկու Այսօր Նինոծմինդայի թիվ 1 մանկապարտեզի հյուրն էր Ախալքալաքի մշակույթի տան Պույպույ տիկնիկային թատրոնը։ Այս անգամ նոր տիկնիկներով ու նոր ներկայացմամբ։ Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» երեխաները տեսան իրենց աչքերով։ Ինչպես նշեց վերոնշյալ թատրոնի գեղարվեստական ղեկավար ու հիմնադիր Սամվել Խոդիկյանը, մանկության հուշերի ամենագեղեցիկ պահերն են այս պահերը, որոնք երեխաների հուշերում կմնան իրական հեքիաթ։ Գնում է դաշտում պառկում ու սուտ մեռուկ ձևանում, որ խեղճ ագռավը մտածի, թե իբրև սատկել է։ Դե ագռավն էլ խաբվում է, կարծում է, թե աղվեսը իրոք սատկել է։ Թռնում է գալիս, իջնում աղվեսի մոտ, որ աչքերը հանի։ Այսօր ներկայացմամբ, նոր ներկայացմամբ հանդես ենք գալու մանկապարտեզներում Նինոծմինդայի։ Ներկայացումը Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» հեքիաթն է, նոր ներկայացում է, նոր տիկնիկներ։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել քաղաքապետարանի ղեկավարությանը, որ իրենք միշտ բարի կամքով ընձեռնում են մեզ այս հնարավորությունը Նինոծմինդայի եւ շրջանի երեխաներին ուրախացնելու եւ ավելի գիտակից դարձնելու դեպի գրականությունը, դեպի արվեստը։ Երեխաները մեծ ոգևորությամբ, ուրախությամբ, նրանց համար շատ հաճելի է ամեն անգամ մի նոր հեքիաթ իրենց, այսպես ասած, շտեմարանում պահել, քանզի մանկությունից մենակ այս գեղեցիկ պահերը երևի վաղը մյուս օր հիշելու լինի նրանց կյանքում։ Էն սրտավեր գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Վու իմ աչքին, անխելք կկու, ինչպես իզուր խաբվել ես դու սուտ խոսքերից չար աղվեսի։ Ոնց թե սարը իմն է կասի, ով է տվել էն լրբին սար։ Սարն ամենքիս է հավասար։